Աշխարհի ամենաերկար հետադարձելի ճոպանուղու աշխատակազմը շնորհավորում է իր 250,000-երորդ ուղևորին։ Մերի Հովանիսյանը Եղիգնաձորից է Տաթևեր եկել Սանկտ Պետերբուրգի ժամանած եղբոր Արտուրի հետ։ Անսպասելի անակնկալը երկուսին էր ոգևորել։ Ճիշտ ասած չէինք սպասում, բայց շատ հաճելի էր։ Շատ մեծ են տպավորությունները, դե հենց սկզբնա, չգիտեմ։ Մերին և Արթուրը Տաթևեր ճոպանուղուց 1 տարի անվճար օգտվելու հնարավորություն են ստացել հուշանվերներ, անվճար ընթրիկ, մի խոսքով ճոպանուղու աշխատակազմը փորձել է անել ամեն ինչ հոբելյանական հաճախորդների օրը բովանդակալից դարձնելու համար։ Շատ հետաքրքիր է, թե բնությունը, թե լեռները, թե զանտարը, թե զանդունդը, ամեն ինչը։ Ինձ հետաքրքիր է, որ բառը չեմ գտնում, որ ասեմ։ Անցնող տարվա առաջին կիսամյակն ամփոփելով Տաթևեր վերածնուն ծրագրի տնօրեն Արեն Աֆիկյանն ընդգծում է. «Տարին հաջող էր զբոսաշրջիկների հոսքը մեծ, դեպի Տաթև են գալիս ոչ միայն աշխարհի տարբեր անկյուններից, նաև ներքին ቱրիզմի զարգացման հեռանկարներն են ուրվագծվում»։ Այս համար շատ լավ տարի է Տաթևի համար եւ ճոպանուղու համար եղել է շատ լավ տարի։ Մենք մոտ 50%-ով աճ ենք գրանցել առաջին կիսամյակում համեմատած 2013 թվականի ցուցանիշների հետ, ու մեր զբոսաշրջիկների եւ մեր ուղևորների 50%-ը կազմում են հայերը եւ հայաստանցի հայերը։ Դա նշանակում է, որ ներքին զբոսաշրջությունն ունի զարգանում է Տաթևում, եւ մենք կարծում ենք, որ բոլոր ամեն հայ եւ բոլոր հայ ընտանիքները պետք է գոնե մեկ անգամ անցել են Տաթև եւ տեսնեն այս հրաշքը։ Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի տնօրեն Արտակ Մելքոնյանի խոսքերով ճոպանուղու գործարկմամբ ቱրիզմի զարգացման առումով տարածաշրջանում դրական փոփոխություններ եղան։ Զարգանում է հյուրանոցային բիզնեսը, հիմնադրամը շարունակում է ներդրումների միջոցով աջակցել հարակից համայնքներին։ Նույնիսկ սկսել ենք որոշակի արտադրություններ, փոքր արտադրություններ յուղական համայնքներում խթանել, որ տարբեր հուշանվերներ արտադրեն զբոսաշրջիկների համար։ Այլ սոցիալական ծրագրերել ենք այստեղ իրականացնում, անցած տարի սկսեցինք, այս տարի կվերջացնենք Հալիձոր գյուղի դպրոցի վերականգնումը սոցիալ ներդրումների հիմնադրամի հետ։ Հիմնադրամի տնօրենը վստահեցնում է ճոպանուղին առաջիկայում էլ կշարունակի անակնկալներ մատուցել իր հաճախորդներին։ Այժմ ստացվող եկամուտն ուղղվում է ոչ միայն համայնքների զարգացման ծրագրերին, նաև Տաթևի վանական համալիրի վերականգնմանը։